Արեք մի հատ պատասխանեք։ Իրավացի չեմ այդ հարցին պատասխանել։ Ոչ մի հարց, ոչ մի պատասխան։ Ինչի վերաբերյալ։ Ցանկանում եմ առողջություն։ Չեմ կարծի։ Պետքան բա։ Լավ կլինի ամեն ինչ։ Չգիտեմ։ Արտակարգ դրությունը այլևս չի երկարաձգվելու, ըստ ձեզ վարակակիրների թիվը կշատանա։ Կարծում եմ ոչ, արդեն իմունից է դա ձևավորվել համարյա բոլորի մոտ։ Համաձայն եմ։ Էդի արդեն բժիշկները կիմանան, մասնագետները, մենք ինչ պետք է իմանանք։ Չեմ կարող ասեմ ես։ Վտանգավոր դպրոցներնա։ Չգիտեմ, տենց հավաքնեն ու դպրոցները։ Ինձ թվում է որ կշատանա։ Եթե նորմալ պահեն այդ կարգու կանոնը, չի շատանա, բայց մենք սովոր չի մեր ազգը, որ լրիվ կպահի, լրիվ 100%։ Ընդհանրապես որ նայում եմ, արդեն ոչ ժողովուրդը արդեն սովորել է, էլի, դիմակ կրելուն կամ մաքուր պահելու իրեն, այդ կարծիքից ելնելով երևի չի շատանա։ Եթե բոլորը այդ միջոցները պաշտպանեն, անձնական այդ օգտագործման միջոցները պաշտպանեն, բնականաբար կկանգնի, չի շատանա։ Այդ կախված է մարդկանցից, իհարկե։ Եթե պահպանեն պարետի տրվածությունները, չի շատանա։ Ես էլ եմ այդ կարծիքին, որովհետև պարտադիր է պահել այդ ամեն ինչը, որովհետև ամեն մեկը իր առողջության համար է պատասխանատու, նաև իր դիմացինի։ Չեմ կարող պատասխանել։ Ինչու՞։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Շտապում ենք մենք կներեք։ Ինչ կանխատեսումներ ունեք։ Դեպի լավը։ Դուք ինչ կարող եք ասել։ Նույնը։ Ավելի լավ չի շատանա։ Ժողովուրդը նորմալ ապրի։ Մեզանից է կողված բոլոր դեպքերում։ Եթե մենք կարողանանք պահպանել անվտանգության կանոնները, առեք մի հատ պատասխանեք։ Չի շատանա, իրականում կշատանա, բայց եթե պահպանենք այդ անվտանգության կանոնները։ Ես իրավասու չեմ այդ հարցին պատասխանելու եւ կարծիք չունեմ, կներեք։ Առողջ եղեք, ամենակարևորը, լավ կլինի, ամեն ինչ լավ կլինի, բոլորն անսնողական են։ Վերանորոգման ժամանակը եկել է։ Դոմուս խանութրահների ցանցում ձեռք բերեք սալիկների ամբողջ տեսականին 50-ից 80% զեղչով յուրաքանչյուր երկրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։